Ողջ են սիրելի չորրորդցիներ, այս տարի մենք կսովորենք նաև ձեզ հետ միասին անգլերենի տնային աշխատանքները։ Սովորելու ենք Գասպարյան Հովանիսյան Քաջբերյունի հեղինակների դասագրքի և չորրորդ դասանի մեր առաջին դասը։ You are back to school again. Let us see what you remember. Դուք կրկին դպրոցում եք։ Թույլ տվեք մեզ հասկանալ, թե ինչ եք դուք հիշում։ Do you remember? Դուք հիշում եք։ Hello. Ողջույն։ Hi. Բարև։ Good morning. Բարի առավոտ։ Good afternoon. Բարի երեկո։ What is your name? Ինչ է ձեր անունը? My name is Paul. Իմ անունը Paul է։ How old are you? Քանի տարեկան եք դուք? I am 11. Ես 11 տարեկան եմ։ What are you? Ով եք դուք, ինչ եք դուք? I am a schoolboy. Ես աշակերտ եմ։ Is your family large? Ձեր ընտանիքը մեծ է? No, it is small. Ոչ, այն փոքր է։ Where does your family live? Որտեղ է ապրում ձեր ընտանիքը? My family lives in a small cozy house. Իմ ընտանիքն ապրում է մի փոքրիկ հարմարավետ տանը։ Interview your friends. Use the models. Both work in pairs. Հարցեր ուղեք ձեր ընկերներին։ Օգտագործեք վերևում տրված մոդելը, աշխատեք զույգերով։ Վերևում տրված մոդելը այն հարցերն են, որ մենք քիչ առաջ միասին խոսեցինք։ Եկեք փորձենք զրույցի մի օրինակ։ Hello. Hi. Good morning. Good morning to you. What is your name? My name is Ben. And what is your name? My name is Paul. How old are you? I'm 11. And how old are you? I'm 10. What are you? I'm a schoolboy. And what are you? I am a schoolboy too. Where do you live? I live in Charentsevan. And where do you live? I live in Yerevan. Is your family large? No, it is small. Is your family large? Yes, it is large. Where does your family live? My family lives in a big house. And where does your family live? My family lives in a small cozy house. Վարժություն 2. Speak about your family. Tell your friends about your father, mother, grandfather, grandmother, brother, sister. Խոսեք ձեր ընտանիքի մասին, պատմեք ձեր ընկերներին, ձեր հոր, մոր, տատիկի, պապիկի, եղբոր և քրոջ մասին։ Այժմ մենք միասին կփորձենք նկարագրել մեր ընտանիքի անդամներին։ This is my father. His name is Robert. He's 45. He's an engineer. This is my mother. She is a housewife. This is my grandfather. He is 60. He is a constructor. This is my grandmother. She is a housewife too. She is 61. This is my brother. My brother is 10. His name is Bob. He is a schoolboy. This is my sister. Her name is Anne. Anne is a schoolgirl. She is 7. Վարժություն 3. Tell your friends where your family lives. Describe your house. Պատմեք ձեր ընկերներին, թե որտեղ է ապրում ձեր ընտանիքը. Նկարագրեք ձեր տունը. My family lives in a big house. Իմ ընտանիքն ապրում է մի մեծ տան մեջ։ Our house is very big and beautiful. Մեր տունը շատ մեծ ու գեղեցիկ է. There are 5 rooms in it.
Այնտեղ 5 սենյակ կա. There is a living room, a study and 3 bedrooms in our house. Մեր տանը կա մի հյուրասենյակ, մի աշխատասենյակ և 3 ննջասենյակներ. There is also a kitchen. Այնտեղ կա նաև խոհանոց. There is a big garden near our house. Մեր տան մոտ կա մի մեծ պարտեզ. There are lots of apple trees and flowers in the garden. Այնտեղ շատ խնձորի ծառեր և ծաղիկներ կան. Վարժություն 4. Choose the right answer. Write a story about Tom and his family and retell it. Ընտրեք ճիշտ պատասխանները, գրեք մի պատմություն Թոմի և նրա ընտանիքի մասին և պատմեք այն. My name is Tom, իմ անունը Թոմ է. I am a schoolboy, ես աշակերտ եմ, I am 13. Ես 13 տարեկան եմ. My family is not large, իմ ընտանիքը մեծ չէ. My father's name is Jim, իմ հորանունը Jim է. He is a teacher. Նա ուսուցիչ է. He works at school. Նա աշխատում է դպրոցում. My mother's name is Jane. Իմ մայրիկի անունը Jane է. She is a housewife. Նա տնային տնտեսուհի է. She works at home. Նա աշխատում է տանը. I have a brother and a sister. Ես ունեմ քույր և եղբայր. My brother's name is Bob. Իմ եղբորանունը Bob է. He is a schoolboy. Նա աշակերտ է. He is 15. Նա 15 տարեկան է. My sister's name is Susan. Իմ քրոջանունը Susan է. She is 5. Նա 5 տարեկան է. Susan does not go to school. Susan-ը դպրոց չի գնում. She likes to play in the garden. Նա սիրում է խաղալ պարտեզում. We have a dog. Մենք ունենք շուն. Its name is Rex. Նրա անունը Rex է. Rex is green. Rex is black. Rex-ը սև է. We like our dog. Մենք սիրում ենք մեր շանը. You know parts of body. Դու գիտեք մարմնի մասերը. Head, գլուխ, hair, մազեր, ear, ականջ, face, դեմք, eye, աչք, nose, քիթ, mouth, բերան, չիկ, այտեր. Neck, պարանոց, shoulder, ուսեր, arm, բազուկ, hand, ձեռք, leg, ոտք, finger, մատներ, knee, ծունկ, foot, ոտք. Վարժություն 5. Split into groups. Բաժանվեք խմբերի. Choose two of your friends and describe them using the adjective below. Ընտրեք նրանցից երկուսին և նկարագրեք նրանց օգտագործելով ներքևում տրված ածականները. Red – կարմիր, pale – գունատ, fair – շիկահեր, black – սև, blue – կապույտ, green – կանաչ, tall – բարձրահասակ, long – երկար, short – կարճ, big – մեծ, small – փոքր. Վարժություն 6. Work in the same groups. Ask and answer questions according to the model. Աշխատեք նույն խմբերով. Հարցեր տվեք և պատասխանեք համաձայն մոդելի. Who is this? Ով է սա? This is Bob. Սա Bob-ն է. How old is he? Քանի տարեկան է նա? He is 10. Նա 10 տարեկան է. What is he? Ով է նա? He is a schoolboy. Նա աշակերտ է. Where does he live? Որտեղ է նա ապրում? He lives in London. Նա ապրում է Լոնդոնում. Is his family large? Նրա ընտանիքը մեծ է? Yes. It is. Այո, նրա ընտանիքը մեծ է. Այս վարժությունը կատարելիս ուշադրություն պետք է դարձնել he/she և her/his դերանուններին։ He
Հին ասում էինք տղայի համար շին աղջկա, հր աղջկա համար հիս տղայի համար. You know professions, դու գիտեք մասնագիտությունները. A doctor, բժիշկ, a worker, բանվոր, a housewife, տնային տնտեսուհի. A pupil, աշակերտ, a student, ուսանող, a teacher, ուսուցիչ. An actor, դերասան, an engineer, ինժեներ, a driver, վարորդ. Վարժություն 7. Ask and answer questions according to the model. Use the professions above. Work in pairs. Հարցրեք եւ պատասխանեք հարցերին, համապատասխանեցնելով այն մոդելին. Օգտագործեք մասնագիտությունները, որոնք տրված են վերևում, աշխատեք զույգերով. Who is this? Ով է սա? This is Tom's father. Սա Թոմի հայրն է. What is his name? Ինչ է նրա անունը? His name is Bob. Նրա անունը Bob է. How old is he? Քանի տարեկան է նա? He is 60. Նա 60 տարեկան է. What is he? Ինչ է նա? He is a teacher. Նա ուսուցիչ է. Who is this? Ով է սա? This is Anne's mother. Սա Աննայի մայրն է. What is her name? Ինչ է նրա անունը? Her name is Susan. Նրա անունը Susan է. How old is she? Քանի տարեկան է նա? She is 50. Նա 50 տարեկան է. What is she? Ինչ է նա? She is a housewife. Նա տնային տնտեսուհի է. Վարժություն 8. Ask and answer questions about your friends, grandfather, grandmother, brother, sister according to the model above. Հարցեր տվեք եւ պատասխանեք հարցերին ձեր ընկերների, տատիկների, պապիկների, եղբայրների, քույրերի մասին համապատասխանելով նախորդ մոդելին։ Սա կրկին չեմ կրկնի, որովհետև հարցերը մնալու են նույնը։ Միայն պատասխաններում պետք է փոփոխություններ կատարենք։ Օրինակ, who is this? Ով է սա? This is Tom's grandmother. Սա Թոմի տատիկն է։ Բնականաբար կփոխվի նաև տատիկի անունը, տատիկի տարիքը եւ տատիկի մասնագիտությունը։ Դրանք կարող եք ընտրել արդեն ինքներդ ըստ դասագրքում տրված բառերի։ Վարժություն 9. Choose the right answer. Ընտրեք ճիշտ պատասխանը. Bob is a schoolboy. Bob-ը աշակերտ է. Every day he gets up at 8 o'clock. Ամեն օր նա արթնանում է ժամը 8-ին. He does his morning exercises. Նա կատարում է իր առավոտյան նախավարժանքը. Then he washes his hands and face. Այնուհետև լվանում է իր ձեռքերն ու երեսը. Dresses and has breakfast. Հագնվում է եւ նախաճաշում. After breakfast he goes to school. Նախաճաշից հետո նա գնում է դպրոց. After school he comes home. Դպրոցից հետո նա գալիս է տուն. Has his dinner and does his lessons. Ճաշում է եւ դասերն է պատրաստում. In the evening he watches TV and plays computer games. Երեկոյան նա դիտում է հեռուստացույց եւ խաղում է համակարգչային խաղեր. At 10 o'clock he goes to bed. Ժամը 10-ին նա գնում է քնելու։ Վարժություն 10. Tell your friends what you usually do every day. Պատմեք ձեր ընկերներին, թե ինչ եք դուք անում սովորաբար ամեն օր։ Use the expressions below. Օգտագործեք ներքևում տրված արտահայտությունները։ Every day, ամեն օր, to get up, արթնանալ, to do morning exercises, կատարել առավոտյան նախավարժանքը, to have breakfast, նախաճաշել, to go to school, գնալ դպրոց, to have dinner, ճաշել, to do lessons, պատրաստել դասերը, to watch TV, հեռուստացույց դիտել, to play computer games,
համակարգչային խաղեր խաղալ, to go to bed, գնալ քնելու։ Վարժություն 11. Write the missing days of week. Գրեք շաբաթվա պակասող օրերը. Sunday, կիրակի, Saturday, շաբաթ, Friday, ուրբաթ, Thursday, հինգշաբթի, Wednesday, չորեքշաբթի, Thursday, երեքշաբթի, Monday, երկուշաբթի։ Do you remember? Դու հիշում ես? To be, լինել բայը։ Ինչպես ենք խոնարհում լինել բայը։ I am, ես եմ, you are, դու ես, he is, նա է, տղայի դեպքում, she is, դարձյալ նա է, աղջկա դեպքում, it is, սա է, we are, մենք ենք, you are, դուք եք, they are, նրանք են։ Where are you? Որտեղ եք դուք? I am at school. Ես դպրոցում եմ։ Where is the book? Որտեղ է գիրքը? It is on the table. Այն սեղանի վրա է։ Վարժություն 12. Ask and answer questions according to the model. Use the verb to be and the pronouns in the correct form. Հարց տվեք և պատասխանեք հարցերին, համապատասխանեցնելով մոդելին։ Օգտագործեք to be բայը և դերանունները ճիշտ ձևով։ Pen to be in the bag. Where is the pen? It is in the bag. Որտեղ է գրիչը? Այն պայուսակի մեջ է։ To be in the kitchen. Where are you? I am in the kitchen. Boys to be at school. Where are boys? They are at school. Telephone to be on the table. Where are you? Որտեղ եք դուք? I am in the kitchen. Ես խոհանոցում եմ։ Boys to be at school. Where are boys? Որտեղ են տղաները? They are at school. Նրանք դպրոցում են։ Where is telephone? Որտեղ է հեռախոսը? It is on the table. Այն սեղանի վրա է։ Where is car? Որտեղ է մեքենան։ It is in the yard. Այն բակում է։ Where are lions and tigers? Որտեղ են առյուծները և վագրերը։ They are in the zoo. Նրանք կենդանաբանական այգում են։ Where is father? Որտեղ է հայրիկը։ He is at the office. Նա գրասենյակում է։ Where is cat? Որտեղ է կատուն։ It is under the tree. Այն ծառի տակ է։ Where is family? Որտեղ է ընտանիքը։ It is in the living room. Այն հյուրասենյակում է։ Where is mother? Որտեղ է մայրիկը։ She is at home. Նա տանն է։ Where are children? Որտեղ են երեխաները։ They are in the garden. Նրանք պարտեզում են։ Where is Anne? Որտեղ է Anne? She is in the bedroom. Նա ննջասենյակում է։ Սիրելի չորրորդցիներ, սա ձեր դասագրքի առաջին դասն էր, որը կարելի ասել կրկնողություն էր, մենք կրկնեցինք անցած ամբողջ տարվա անցածը։ Խնդրում եմ կոմենտներում նշել, թե արդյոք որ դասն եք դուք այժմ սովորում և որ պարագրաֆն եք անցնելու հաջորդ անգամ, որպեսզի մենք ծրագրից ետ չընկնենք և կարողանանք միասին սովորել ու պատրաստել տնային աշխատանքները։ Չենք մոռանում բաժանորդագրվել և նպաստել ալիքի զարգացմանը։